Բարև բոլորին, իրանահայ արծաթագործ Սարո Մկրտչյանն եմ, մասնագիտությամբ քանդակագործ փորագրիչ։ Ծնվել եմ Թեհրանում։ Հայրս եղել է արծաթագործ ոսկրիչ։ Մանկությունից ծանոթացել եմ այս աշխատանքին և նրա փոխանցումների շնորհիվ սովորել ու հմտություններ եմ ձեռք բերել, իսկ փորագրությունը սովորել եմ մեծ վարպետ Ավո Հակոբյանից։ Մեր հայկական արծաթագործությունը հիմնականում ժառանգել ենք արևմտահայ վանեցի արծաթագործ վարպետներից, որոնք հայոց Մեծ Եղեռնից վերապրած կամ 20-րդ դարի սկզբի գաղթականներ են եղել։ Նրանք հաստատվել են Թավրիզ քաղաքում և ներգրավելով թավրիզահայ երիտասարդներին ստեղծել են արհեստանոցներ։ Այդ սերնդից են եղել հայրս Մարգար Մկրտչյանը և հորաքրոջս որդին վարպետ Ավոն։ Իհարկե, պետք է շեշտել, որ տարիների ընթացքում ի հայտ են եկել բարձր մակարդակի վարպետներ, որոնք փորագրության արվեստում համաշխարհային մեծ համբավ են ձեռք բերել։ Մեր աշխատանքը հիմնականում արծաթե իրեր պատրաստելն է՝ ափսեներ, բաժակակալներ, շրջանակներ և արծաթե տուփեր, օգտվելով հայկական ավանդական նախշերից և քանդակներից՝ զարդարում և գեղեցկացնում ենք դրանց։ Ավելի քան 37 տարի է, որ զբաղվում եմ արծաթագործությամբ։ Բազմիցս մասնակցել եմ ձեռարվեստի ոլորտում կազմակերպված ցուցահանդեսներին։ Վերջինս Ասիայի և Պասիֆիկի ցամաքամասի ռեգիոնում ձեռարվեստի արծաթի փորագրության ճյուղում 2023-ի Master Award-ին արժանացել եմ լավագույն վարպետի կոչմանը։ Արդեն տարիներ է, որ աշխատանքիս կողքին իմ ունեցած համեստ հնարավորություններով և հստակ ծրագրով, Սարո մեթոդով ուսուցանում եմ արծաթի վրայի փորագրությունը։ Ուրախ եմ հայտնելու, հայկական փորագրությունը այս կարճ ժամանակում կարողացել եմ փոխանցել մեր նոր սերնդին և արվեստի սիրահարներին, հույս ունենալով պահպանել և ավելին զարգացնել մեր հայկական ժառանգությունը։